Բարձրագույն կրթության և գիտության ոլորտում մեկ ներկած բարեփոխումների ակադեմիական քաղաք ծրագրի թեմաները շարունակում են քննարկվել։ Այս պահին ակադեմիական քաղաք հիմնադրամը համակարգում է աշխատանքային խմբերի քննարկումները, աշխատանքային խմբերում ներգրաված են բարձրագույն ուսումնական հաստատությունների գիտական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Այս ընթացքում գիտությունների ազգային ակադեմիան արտահերտ ընդհանուր ժողով է գումարել և այս բարեփոխումների վերաբերյալ իր դիրքորոշումը ներկայացրել և առաջարկներ ներկայացրել։ Ես այս պահին գիտությունների ազգային ակադեմիայում եմ և զրուցելու եմ ակադեմիայի նախագահի գիտության և տեխնոլոգիաների գծով տեղակալի Վարդան Սահակյանի հետ և քննարկելու ենք բարեփոխումները, ինչպես նաև ակադեմիայի առաջարկները։ Պարոն Սահակյան, շնորհակալություն մեր հրավերին։ Սկսենք հենց ակադեմիայի առաջարկից։ Ապրիլի սկզբին արտահերտ ընդհանուր ժողով գումարվեց և որոշում հրապարակվեց բավականին ծավալուն։ Իհարկե, մինչև այդ էլ գիտությունների ազգային ակադեմիան միավորման սցենարների և բարձրագույն ուսումնական հաստատությունների, գիտական կազմակերպությունների համագործակցության վերաբերյալ առաջարկներ ներկայացրել է, բայց սա կարծես վերջնական առաջարկն է։ Եվ փորձենք կետերով խոսել թե այն մասին, թե ինչ էր առաջարկում ակադեմիան։ Առաջինը, թե միավորման ինչպիսի սցենարներ է պատկերացնում, պիտի խնդրեմ ներկայացնեք։ Նախ ես ուզում եմ կրկնել, որ շնորհակալություն եմ այդ մարտահրավերի կազմակերպելու մասին, և դուք ճիշտ նկատեցիք, ապրիլի սկզբին տեղեկացավ գիտության ազգային ակադեմիայի ընդլայնված ընդհանուր ժողով, որտեղ ներկայացվեց ակադեմիայի դիրքորոշումը, ընդհանրապես ակադեմիական քաղաք նախաձեռնությունը, ակադեմիայի հնարավոր համագործակցության մոդելը գիտական կազմակերպությունների և բուհերի հետ, և ընդհանուր առմամբ գիտության և կրթության ոլորտում մեծ նշանակություն ունեցող այդպիսի ծրագրի ներդրման հաջորդականության կամ կարևորության մասին։ Իհարկե, ակադեմիական քաղաքը իր բովանդակային ազդեցությամբ շատ մեծ ազդեցություն ունելու և կրթության և գիտության վրա։ Ակադեմիական քաղաքը, ինչպես բոլորը գիտեք, բաղկացած է լինելու կլաստերներից, որոնցից առաջի 4 կլաստերը բերված են կառավարության կողմից հաստատված հայեցակարգում։ Ընդհանրապես մեր կլաստերը միավորում են բուհերը և բուհերն միավորում են նաև գիտական կազմակերպությունները։ Եվ այս տեսակետից ընդհանուր ժողովը արտահայտեց ակադեմիայի դիրքորոշումը։ Մենք գտնում ենք, որ ակադեմիական կլաստերի գաղափարը ինքնին նպատակ ունի համատեղելու կամ զուգակցելու գիտությունը և կրթությունը, այսինքն ապավել այսպես կոչված հետազոտյան հիմնված կրթություն, բայց դրա հետ միասին նաև չպետք է խաթարվի գիտության և տեխնիկայի զարգացման ընթացքը Հայաստանի Հանրապետությունում, ինչով պայմանավորված է կամայական հասարակության մեջ ընդհանրապես և կամայական պետության ներքին մեր մոտ մասնարարպես գիտելիքային տնտեսություն և հասարակություն ձևավորելու հաջողությունը։ Այդ տեսակետից մենք գտնում ենք, որ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ խնդիրը լուծվում է, եթե ապահովում է գիտական և գիտատեխնիկական գործության կազմակերպման բազմաձևությունը, մասնավորապես իհարկե բուհերը պետք է ունենան լավ, արդիական, հագեցած և հետազոտությունը հայտնի ենթակառուցվածքներ գիտական, բայց դրա հետ միասին նաև պետք է ունենան հիմնականում գիտական գործունեություն իրականացնող կազմակերպներ կամ դրանց միավորումներ։ Եվ հարցը մեր տեսակետից այստեղ գնում է արդյունքի մեջ, թե արդյոք գիտական գործունեություն դա կրթությանը սպասարկող գործառույթ է, թե ինքնին առանձին գործառույթ է։ Մենք գտնենք, որ դա առանձին գործառույթն է, և Հայաստանում պետք է լինի այդպիսի մոտեցում գործունեության ոլորտի կազմակերպման։ Եվ այդ տեսակետից ընդհանուր ժողովը շարադրեց նաև ակադեմիական մոտեցումները, որ մենք բազմիցս շարադրել ենք տարբեր ակադեմիական ղեկավար կազմի տարբեր հարցազրույցներում, և նույնիսկ այդ մոտեցումների մասին մենք ուղարկել ենք պատկան մարմիններին ակադեմիայի մոտեցումը։ Ես շատ կարծում եմ հիշեցնեմ այդ մոտեցման 4 կետերը։ Առաջինը դա, որ ակադեմիական կլաստերում պետք է համապատասխան բուհերի հետ միավորվեն այն կազմակերպությունը, որոնց գործառույթները բացառապես կամ գերանցապես կրկնում են կլաստերի գործառույթները, փոխադարձ համաձայնության սկզբունքով, որովհետև կամայական ռեֆորմ, որը շահառուների համաձայնություն չունի, դժվար ներդնում։ Երկրորդը, գտնում ենք, որ ակադեմիական քաղաքը շատ հզոր լայնամասշտաբ, խոշորամասշտաբ ծրագիր է պետք լինի պիլոտային ծրագիր, պիլոտային առաջարկում տեխնոլոգիական բուհի վրա կիրառել, որի ժամանակ հնարավոր կլինի քննարկել և կառավարել հնարավոր ռիսկները։ Երրորդը, մենք գիտենք, որ դրան զուգահեռ պետք է ակադեմիան իրականացնի բարեփոխումներ, որոնց նպատակը
գործառույթները վերասահմանում է, կառուցվածքային փոփոխություն են եւ նոր, այսպես ասած, նոր մոդելի ներդրումն է եւ չորրորդը։ Նախ վերադառնալով կներեք, այսինքն ճիշտ եմ հասկանում, երբ որ դուք ասում եք, որ պիլոտային ծրագիր նախ իրականացվի, հա, որպեսզի գործընթացը փուլ առ փուլ տեղի ունենա, դուք առաջարկում եք առաջինը տեխնոլոգիական համալսարանը կամ տեխնոլոգիական կլաստերը ստեղծել, միավորումները կատարել եւ դրա օրինակով հետագայում առաջարկվել։ Առաջարկվել միս միլիոնների համար հաշվի առնչենք, մենք հատկապես կարևորում տեխնոլոգիականը։ Դա նույնպես հիմնավորված է, որտեղ տեխնոլոգիական առաջընթացը, տեխնոլոգիական խնդիրը լուծումը եւ ժամանակի պահանջը եւ Հայաստանի աշխարհակաղական իրադրությանը համարժեք աշխարհական իրադրությունով պայմանավորված արկա մարտահրավերներ ամենաարագ արձագանքի անհրաժեշտ ունեցող ոլորտն է։ Մենք մտածում ենք, որ տեխնոլոգիականի վրա արժե դա անել, քայլ առնել, հետո փորձարկված մոդելը տարածել նաև մյուս կլաստերների վրա։ Եվ վերջինը մենք գտնում ենք, որ պետությունը պետք է ունենա գիտական, տեխնոլոգիական կամ հատուկ ծրագրերի համար հնարավորություն ձևավորելու հատուկ գիտաստական կազմակերպություններ, որոնք պետք է գործեն, այս ասած, իմ երկու վերնշած համակարգերից դուրս։ Երկու համակարգ ես նկատի ունեմ և կլաստերների մեջ ներգրաված ակադեմիական քաղաքում և ակադեմիայի համակարգում ներգրաված։ Սա այն մոտեցումն է, որ մենք որթեգրել ենք, որը շատ ուր ակադեմիան ཐամուս։ Այսինքն պետք է ակադեմիայի ներսում նախ լինեին գիտական կառույցներ, որոնք նաև ոնց հասկանում եմ, դուք ուզում եք, որ նաև խոշորացումներ տեղի ունենան, այսինքն ակադեմիայի։ Ես դրանք վերադառնամ ակադեմիայի բարեփոխումի հայացակարգում, սահմանում այսպեսի, որ պետք է ակադեմիան լինի պետության կողմից հիմնադրված ինքնակառավարվող խոշորացումային կազմակերպություն, որ իր կազմում պետք է ունենա գիտական կազմակերպություններ, բաժանմունքներ եւ ակադեմիայի անդամներ։ Սա բայց մոդելի միայն մի մասն է, ես եթե թույլ տաք հետագայում կանդրադառնամ, որտեղ մի առաջարկած տարբերակում ակադեմիան ինքը դառնում է ավելի բաց, ավելի ընդգրկուն, մասնավորապես ակադեմիայի կառավարման համակարգի համար կարգին ինչպես փոփոխման ենթակա երևույթ։ Ակադեմիայի դերին դեռ վերադառնանք, թե ինչպես է ակադեմիան իրեն պատկերացնում սպասվող փոփոխություններից հետո, եւ նաեւ ուզում եմ ձեր առաջարկի մի կետին անդրադառնալ, որտեղ ասում եք, որ կլաստերներ, հա, կլաստերների ներսում միացած գիտական որոշ կազմակերպություններ, ակադեմիայի ներսի գիտական կազմակերպությունները խոշորացած եւ դրանից դուրս կարծեմ ասում եք, որ կոնկրետ պաշտպանական ռազմարդյունաբերական խնդիրներ լուծող Պետության կողմից ձևակերված որոշակի խնդրի լուծման ուղղված գործառույթներ իրականացող կազմակերպություն։ Դուք պատկերացնում եք, որ դրանք գերատեսչական կառույցներ պետք է լինեն, թե կարող են անկախ ուղղակի կազմակերպել։ Այստեղ պետք է ապահովել, տեսեք, իմ ասածը ես այսպեսի մոտեցումը ոչ մի բան ինձ թվում նորից պետք չի նայել, պետք է միջազգային գործունեության ունեցող պրակտիկան կիրառել։ Իմ ասած խոսքը հիմնականում գնում է այսպես գործառույթ կամ ազգային գիտական լաբորատորիաների կամ հատուկ գիտահարցական փորձակոնստրուկտորական բյուրոների կենտրոնների մասին, որ արդեն պետության խնդիրներից է թելադրված։ Մենք արդեն ունենք ազգային գիտական լաբորատորիաներ։ Մենք Հայաստանում ունենք, մենք ունենք, բայց դա կազմակերպա իրավական ձևով ձևակերպված ունենք Ալեխանդրոս ազգային գիտական լաբորատորիան, բայց մենք նաև կարիք ունենք հատուկ գիտահարցական կազմակերպություն, որը ես ակադեմիայի բարեփոխներ Շրջանակում ուզում եմ դրամասնել անդրադառնալ, դա շատ կարևոր խնդիր է, որը դա թելադրված Հայաստանի աշխարհակաղական դիրքում։ Այսինքն նկատի ունեք ոչ թե խոսենք հիմնադրամների կամ ՊՕԱԿ-ների մասին, այլ լինի իրավակազմակերպական որևէ ձև, որը կսահմանի գիտական այս կամ այն։ Հիմնադրամը կամ ՊՕԱԿ-ը դա կազմակերպա իրավական ձևը, իմ ասած, այս շատ փոխանդակային էր վերաբերում։ Այսինքն, եթե լինի ինքը կարող լինել եւ կամ ՊՕԱԿ կամ հիմնադրամ, նա պետությունը ինչ խնդիր կարող առաջացնել։ Բայց ես այստեղ ուզում եմ ճիշտ ասած փորձեմ ձեր մյուս հարցին ինքս ձևակերպելու պատասխանեմ, եթե մենք գտնենք, որ ակադեմիան պետք է մնա առանձին գիտահարցական կազմակերպություն մեր, ապա ինչպես պետք է մեր պատկերացմամբ ակադեմիայի եւ Հայաստանի բուական համակարգի, այդ թվում ոչ միայն կլաստերներ գրաված բույրը համագործակցությունը։ Այնտեղ առաջարկներ կային կոնկրետ, թե ինչպես կարող է։ Ուզում եմ անդրադառնալ այդ առաջարկին, որը բերված է ակադեմիկի, ուզում եմ ավելի մանրամասն ներկայացնել ակադեմիայի ընդհանուր ժողովի բերված առաջարկները։ Առաջարկները 4-ն են համագործակցություն։ Առաջինը դա համատեղ գիտահարցական ծրագրերի հիմնականում հիմնարար իրականացնումն է, այսինքն Պրոֆեսոր Տասարոսական կազմի ներգրավում ակադեմիայի գիտական կազմակերպության կողմից ներկայացվող կամ ներկայացվելիք ծրագրերում կամ իրականացվող եւ հակառակը, որպես դրա օրինակ կարող եմ բերել Եվրոպական ծրագրերի մասնակցությունը, նույնիսկ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բարձրագույն գիտության կոմիտեի կողմից կազմակերպված մրցույթի մասնակցությունը, միջազգային գիտատեխնիկական կենտրոնի ծրագրերի մասնակցությունը, այսինքն այդպիսի պրակտիկա ունեն, դա պետք է ավելի խիզ զարգացնել։ Երկրորդը ինչ տարբերակով կներեք էլի ընդհատում, ինչ տարբերակով եք պատկերացնում այդ համագործակցությունը պետք է լինի բուհերի ու գիտական կազմակերպությունների նախաձեռնությամբ, թե հենց բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեն պիտի հայտարարի համատեղ դրամաշնորհային օրինակ մրցույթներ։
Երկու տարբերակներ ընդունել են, բայց սա հիմնականում գիտնականների նախաձեռնությամբ ներկայացված ծրագրերի մասին են, իսկ կոմիտեի մասնակցությունը համատեղ հետազոտական ծրագրեր, ես մյուս կետով կանդրադառնամ, որտեղ մյուս կետը մյուս համագործակցության մոդելը դա համատեղ լաբորատորիաների, համատեղ խմբերի ստեղծումն է, որը մենք նկատուն ենք հետևյալը, որ գիտական կազմակերպությունները բուհական համակարգի կամ բուհի հետ որոշակի կոնկրետ նպատակի լուծման համար ձևավորում են համատեղ միավոր, որը դիցուք, եթե նաև միջազգային փորձը, ապա կարող է անել 4 տարվա կտրվածքով, 4 տարի հետո գնահատել արդյունքը եւս մի անգամ 4 տարի երկարացնելու հնարավորությամբ։ Այդ դեպքում կենտրոնը հիմնադրվելու է Երակողմ պայմանագրի հիման վրա, պայմանագրի կողմ կարող է հանդիսանալ Գիտության Պետական Կոմիտեն, Գիտության Ազգային Ակադեմիան եւ այն կազմակերպությունը, որտեղ այս լաբորատորիան տեղակայվելու է։ Նկատենք բուհը։ Բուհը նկատունեմ։ Սա համագործակցության երկրորդ տարբերակը։ Երրորդ հնարավորությունը բուհական եւ ակադեմիական համակարգը։ Երրորդ հնարավորությունը համագործակցության դա բուհերի բազային ամբիոնների ստեղծումն է գիտական կազմակերպությունում։ Խնդիրը կայանում է նրան, որ այսպիսի ամբիոնների ստեղծումը հնարավորություն է տալիս ուսանողներին ստանալ գիտահայտական հմտություններ եւ մասնակցել արդի գիտահայտական ծրագրերի լուսմանը առաջատար գիտնականների գլխավորությամբ։ Եվ վերջինը, չորրորդը, մենք մտածում ենք, որ բուհը կամ բուհերի ֆակուլտետը կամ ֆակուլտետները գիտական կազմակերպությունների տնտեսվարող սուբյեկտներ եւ անհրաժեշտության նաեւ դեպքում նաեւ պետական կառավարման հետ կարող են ստեղծել գիտակրթական կլաստեր։ Իմաստը կայանում է, որ ուսանողը կլաստերում կարողանալ կրեդիտներ լրացնելուց կարող է տարբեր կազմակերպություններում այդ կրեդիտները հավաքել, եւ ուսանողի մոտ կզարգանա իր ապագա մասնակիտության համար անհրաժեշտ հմտություններ նույնպես։ Ես ուզում եմ ասել, որպես օրինակ մենք առաջարկել ենք, որ նույնիսկ այդպես եվրոպական ծրագիր ուղարկվել, որ այդպիսի գիտակրթական կլաստեր ստեղծել Գիտության Ազգային Ակադեմիայի բնական գիտության բաժանմունքի կազմակերպությունների եւ համալսարանի հետ այսպես կոչված գիտության կյանքի մասին գիտակրթական կլաստերը եւ այդպիսի մի ծրագիր Գիտության Ազգային Ակադեմիայի ֆիզիոլոգիա ինստիտուտի ղեկավարությամբ միասին արդեն ներկայացրած է եվրոպական դրամաշնորհի մագիստրոսական ծրագիրը դա ոչ, խոսքը գնում է Էրաչեր ծրագրի մասին, երկարաժամկետ, որի նպատակն է նոր կրթական կլաստեր ձևավորելը։ Սա բուհական համակարգի հետ հնարավոր համագործակցությունը ակադեմիայի ակադեմիական կազմակերպությունների։ Եվ նաև ընդհանուր ժողովի որոշման կարևոր կետերից է ակադեմիայի դերի ձևակերպումը, այսինքն առաջարկվում է կարծես թե փոփոխություն անել ակադեմիայի դերում եւ ասել, որ ոչ թե այն գործառույթներով եւ այն դերով շարունակի ակադեմիան իր գործունեությունը ինչ որ մինչեւ հիմա եղել է, այլ նոր կերպով հա ձևակերպենք դա։ Ինչ է առաջարկում ակադեմիան։ Շնորհակալ եմ հարցի համար, հարցը բավական ընդգրկուն է եւ դա շշափեման թեման, ինչ մենք նաեւ առաջարկում ենք ակադեմիական կլաստերի վերաբերյալ մեր փաթեթի մեջ։ Խոսքը մի ակադեմիայի բարեփոխումների մասին։ Մենք բոլորս հասկանում ենք, որ 21-րդ դարի առաջին քառորդը ցույց տվեց, որ արագ աշխարհը արագ փոփոխման ոչ թե շեմին, այլ արագ փոփոխման գործընթացի մեջ է, փոփոխում է ոչ միայն աշխարհը, փոխում է նաև խնդիրները։ Իդեաբար այդ արագ փոփոխող աշխարհը նաև նոր բաժներ առաջադրում եւ գիտական հետազոտություններին բուն փոխանցակության ընթացքին եւ գիտական կուրսության կազմակերպման ծավերին։ Մասնավորապես մենք պետքա անցում կատարենք գիտական կուրսության կազմակերպման կառավարման ուղայած մոդելից ավելի ճկուն հորիզոնական կապեր վարձ համակարգի, որը հիմնական թեզիսը պետքա ներառնա, որ գիտական կազմակերպությունները շատ ճկուն կլինեն խնդիրները լուծելու։ Այդ տեսակետից մենք առաջարկում ենք նաև փոփոխություններ կատարվի նաև ակադեմիական համակարգում, այսինքն մեր տեսլականը կոչվում է ակադեմիան 21-րդ դարում, որի մասին մենք մանրամասն նկարագրություն ուղարկել ենք եւ հանրապետության պատկան մարմիններին եւ ազգային ժողովին, եւ նույնիսկ քննարկում է եղել ակադեմիայի նախագահ պարոն Սաղինը քննարկել է հանրապետության վարչապետի հետ, նաեւ քննարկում է եղել ազգային ժողովի փոխնախագահ Գոպարշակյանի հետ, եւ ուսում ենք նաեւ քննարկում է կազմակերպել ապագայում նույնպես նկատուն եմ ազգային ժողովում։ Այդ տեսակետից ունեմ մի քանի շտրիխով, եթե դուք կտաք անդրադառնալ բանին։ Առաջարկում եմ մաս առ մաս, որովհետև ակադեմիայի բարեփոխումների օրակարգը այնտեղ մի քանի կետեր ունի։ Բաժանենք կետերի, առաջինը երևի օրինակ ակադեմիայում տարիքային ղեկավար կազմում տարիքային կարծես շեմերի սահմանումն է։ Այո։
Ինչու է սա արվում եւ փորձենք նաեւ պատմությունը ներկայացնել, որովհետեւ կարծես 2021 թվականից այս առաջարկը կա, որ նման հա տարիքային ծառայման ենք ղեկավար կազմում։ Եթե հարցընդհանուր նայենք Հայաստանի գյուղության ոլորտի համար կադրային խնդիրը իմ կարծիքով ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Նույնիսկ ես մտածում եմ, որ եւ այդ դրա համար պետք է ընդունվի ազգային առանձին ծրագիր, բայց այդ տեսակետից ակադեմիայի տարիքային կազմը Ակադեմիա վերջի 10 տարում ընդդրությունը չի կատարել, ակադեմիա ես նկատում ակադեմիա թեմ թղթակից ակադեմիա ակադեմիկ ժողովի թղթակիցը տարինքային կազմը շատ բարձր է եւ մենք մտածում ենք, որ մենք պետք է անենք երկու կորոտ, նախ ակադեմիա անդամների ընդդրություն կազմակերպենք, որպեսզի նոր մարտեր ներգրավեն։ Բայց նաեւ ուզում եմ այստեղ շեշտել, որ ակադեմիայի կուրսարությունը մասնակցում է նաեւ գիտական կազմակերպի ներկայացուցիչներ եւ տնօրեններ, որոնց տարինքային կազմը ամենամոտաբար ջահել է։ Մենք եթե ձեր հարցը կոնկրետ պատասխանը, մենք մտածում ենք, որ մենք ակադեմիայի ղեկավար կազմի համար ուզում ենք սահմանային տարիքային սահմանափակում 75 տարեկան, այսինքն 75 տարեկան լրալ դեպքում մարդը չի կարող զբաղեցնել ակադեմիայի ղեկավար պաշտոն։ Բայց ներեցեք միջև ղեկավար պաշտոն, միջև տարիքային շեր մասին ես մի երկու խոսք ուզում եմ ասեմ կառուցվածքի մասին։ Մեր եթե առաջինը կազմակերպա իրավական ձևը նոր մոդելի։ Մենք պնդում ենք, որ պետք է ակադեմիան լինի պետության կողմից հիմնադրված, ինքնակառավարվող ոչ առևտրային կազմակերպություն, որ իրանք պետք է ունենան կազմակերպ կազմակերպություն, ինչպես ես նշեցի, կազմակերպություններ, բաժանումներ եւ ակադեմիա անդամներ։ Սա ակադեմիա սահմանում է։ Երկրորդը քարքավիճակի առանձնատկությունը ինչի՞ եմ ասում ինքնակառավարող։ Պետք է ակադեմիան հնարավորություն իր հնարավորություն ունենա ակադեմիական առանձնատուն ապավելու խնդիրների ձևակերպման, խնդիրները հասնելու աջակցությունը գնալու տեսակետից։ Գիտությունը ան երևույթն է, որ ինքն է ձևակերպում իր խնդիրները։ Ես պետական պատվերի մասին հետո կանդրադառնամ եւ նաեւ խնդիրների ձեռքբերման հաջողությունը։ Երրորդ էլեմենտը, որ ես կուզենայի առանձնացնել, դա հիմնական գործառույթներ, ինչով պետք է ակադեմիան զբաղվի։ Իր կազմակերպության դերս ակադեմիան պետք է զբաղվի հիմնականում լայն սպեկտրի գիտական, հինարար եւ կերական գիտական հետազոտությունը։ Ակադեմիան մեր կարծիքով պետք է համակարգի եւ զբաղվի հայագիտական հետազոտությունը, որը բացի մեզանից ոչ մեկ չի զբաղվում։ Դրանից զուգահեռ ակադեմիան կարող է իրականացնել փորձագիտական գործունեություն, մասնավորապես գնահատել Հայաստանապետում տեղի ունեցող իրականացող բազային գիտական եւ գիտատեխնիկական գործունեության բազային ֆինանսավորման ծրագրերը, ինչը հնարավորություն կտա փորձակնությունը տարանջատել ֆինանսավորող պետական մարմնից, որը կնպաստի նաև ֆինանսավորման գնահատական օբյեկտիվության բարձրացմանը։ Նկատի ունեք իրականացնել արդյունավետության գնահատումը։ Այո, նկատի ունեմ արդյունավետության իրականացել եւ արդյունավետության գնահատումը, նկատի ունեմ իրականացնել ավարտված ծրագրերի հաշվությունը, գնահատումը, նկատի ունեմ իրականացնել նախատեսող ծրագրերի իրականացման առանձնահատկությունները։ Հիմա ես մի քանի խոսք ասեմ կառուցվածքի մասին։ Մենք մտածում ենք, որ ակադեմիայի հիմնական միավորը դա բաժանմունքն է, եւ մենք նախատեսում ենք, որ բաժանմունքը պետք է լինի մեկից ավել գիտական ու գիտատեխնիկական գործունեության բնագավառներ ընդգրկող կազմակերպությունների համախումբ։ Ես որ ասում եմ գիտական ու գիտատեխնիկական գործունեության բնագավառ, նկատի ունեմ տնտեսական OSD, տնտեսական զարգացման երկրներով կողմից մշակված ֆրասկատի դասակարգման ուղղություններով։ Մենք մտածում ենք, որ ակադեմիան պետք է լինի երկու բաժանմունք այդ տեսակետից։ Հիմա 5 է։ Ներկայումս գործող 5-ի փոխարեն բաժանմունքները պայմանական անվանում են մենք այս մասին քննարկել, մենք կարծում ենք պետք է լինի բնական գիտներ, մաթեմատիկա, հասարակական եւ հումանիտար գիտություններ։ Եթե կազմակերպությունների մասին խոսենք, ակադեմիան գոյություն ունի 32 գիտական կազմակերպություն բաժանմունքներ եւ 2-3 կազմակերպություն բաժանմունքներից դուրս։ Մենք մտածում ենք, որ այս կազմակերպության հիմա վրա մենք ինքներս պետք է իրականացնենք ոչ միայն կազմակերպությունների թեմատիկանի վերակնահատում, վերասահմանում, այլ նաև պետք է իրականացնենք կազմակերպությունների խոշորացում, եւ ըստ մեր նախնական քննարկման մենք պետք է ունենանք շուրջ 10 գիտական կազմակերպություն ակադեմիայի կազմում, բայց որոնք կլինեն ժամանակակից, որոնք կլինեն տեսեք, միջև դրա մասին զգուցի մի երկու թիվ ասեմ, ակադեմիայում աշխատողների քանակը 3522 որից գիտական աշխատողներ իմ ասածը վերաբերում է 23 թվականի դեկտեմբերի դրությամբ, որից գիտական աշխատողը 2229 են, գիտական աշխատանոցները 1305 են։ Օգտվելով մարդկանց այսպիսի գիտական կադրի առկայությունից, մենք կտրում ենք, որ մենք գիտակցավորենք խոշոր գիտական
կենտրոններ կամ գերազանցության կենտրոններ, գիտական կամ գիտատեխնոլոգիական մոտ ուղություններով գիտական իրար մոտ ուղություններով, տեսեք, խնդիրն է դեպի նախ մենք ուզում ենք, որ իրար թեմատիկաներով իրար մոտ կազմակերպել միավորվեն եւ նույն բաժանմունքում միավորել են մեկից ավելի գիտական ուղղությունը, որտեղ բաժանմունքի թերը նաեւ միջգիտակարգային հետազոտության ծրագրերի մշակումն է կամ մշակմանապաստելն է եւ իրականացնելը։ Այսինքն այդպես առանձնացած կտրված չլինեն, հա, առանձնացած։ Այո, ակադեմիայի բարեփոխումներ մասնավորապես շուրջ 10 ինստիտուցիայում պետք է տեղ ունենա գիտական կազմակերպությունը, գիտական հանրապետ քննարկման լայն լայնածավալ քննարկման արդյունքում, եւ մենք գտնում ենք, որ այս դեպքում մենք ունենանք ճկուն համակարգ, որը կլինի բավականաչափ հագեցած եւ գիտական կադրով, եւ ինքներդ գիտեք, որ վերջի ժամանակ նաեւ ինտենսիվ տեմպերով զարգանում է նաև գիտական ենթակառուցվածքներ, զարգացում է գիտական կազմակերպությունների ներողություն, ես ուզում եմ շարունակել, որ սրանով չի ավարտում, մենք նաև մտածում ենք, որ պետք է ակադեմիայի անդամության հարցում նույնպես նոր մոտեցում ձևավորել, մասնավորապես ակադեմիայի ընտրության ժամանակ մենք գտնում ենք, որ պետք է սահմանել այն մինիմալ գիտաչափական շեմը, որի հաղթահարման դեպքում միայն տեխնացիոն հնարավորություն կունենա մասնակցելու նոր ընտրությունների։ Եվ այս դեպքում մենք ունենանք այն շեմը, որից հաղթարած, որը կբացարի, քանի որ գիտաչափական միջազգային ընդունված ձևերով կուզենան քննադատել, ինքը կբացարի նաև պատահականությունները։ Ակադեմիայի կառավարման մարմինների փոփոխությունները այս համատեքստում հետևյալն է, որ մենք մտածում ենք, որ մենք պետք է ակադեմիան դարձնենք ավելի բաց, մասնավորապես ակադեմիայի կառավարման բարձրագույն մարմինը ընդհանուր ժողովը պետք է 300 բաղկացած լինի ակադեմիայի, ակադեմիայի անդամներից եւ ակադեմիայի կազմակերպության ներկայացուցիչներից, բայց 100-ը պետք է լինեն ակադեմիայից դուրս գիտական, գիտակրթական եւ տնտեսության մասնավոր հատվածի պետական կառավարման ներկայացուցիչներ։ Մենք ուզում ենք ավելի ընդգրկուն դարձնել։ Իսկ ինքն էլ որոշումների կայացման գործում ներգրաված լինեն այս կամ այն կերպ։ Ընդհանուր որոշումների ուղղությունը որոշել եւ կայացման գործում, այո, իսկ քվեարկության առանձնատկությունը հետո կանոնադրությունով կսահմանենք։ Երկրորդը, մենք ուզում ենք, որ ակադեմիայի նախագահությունը դառնա կառավարման խորհուրդ, մասնարարպես նախագահության կազմի մեջ ներգրաված նաեւ պետական կառավարման մարմինների ներկայացուցիչները, որը փորձել արվում 2022-ին իրականացնել։ Այո, մասնարարպես մենք ուզում ենք, որ լինի ապայման նախագահությունում բարձր տեխնոկրթության գիտության, բարձր կրթության գիտության կոմիտե ներկայացուցիչը, բարձր տեխնոլոգիաների նախարարության լիազորման ներկայացուցիչը, տնտես էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչը, որպեսզի առաջնահերթությունները հասնան, որպեսզի իրենք մասնակցեն նաև կառավարման համակարգին ակադեմիայի։ Սա այսքան ակադեմիայի կառավարման մեր մասին, նույն տրամաբանությունը մենք ուզում ենք, որ տարածվի նաև բաժանմունքների վրա, այսինքն բաժանմունքները պետք է լինեն այդ ուղղության կամ ուղղությունների կոնցենտրացիայի կետրոնը Հայաստանի բոլոր գիտական կազմակերպությունների համար, եւ վերջին շտրիխն եմ ուզում ասեմ, բարեփոխումները մի քիչ բան ստացվեց, նաեւ որ մենք մտածում ենք փոխել, մենք առաջում ենք փոխել նաեւ ակադեմիայի անդամների պատվովճարների հարցը, եւ պատվովճարը հատկացնել 75 տարին լրանալուց հետո որոշակի բանջարների բավարարման համար դեպքում։ Սա այն ընդհանուր նկարագրությամբ այն բարեփոխումը, որ մենք ուզում ենք անենք։ Դուք խոսացիք ընտրությունների մասին, որ ընտրություններ ասացիք 10 տարի է չեն իրականացվում։ Կարծեմ օրենքում սահմանված է, որ ոչ ուշ քան 3 տարին մեկ պետք է ակադեմիայի մասնակցեն։ Իսկ ինչու չեն իրականացվում, եթե օրենքում գրված է, որ պետք է օրինակ 3 տարին մեկ ընտրություններ անեն։ Մենք քան անգամ դիմել ենք, հիմա էլ ենք դիմել, տեսեք, ներկայումս ընտրությունները նոր կանոններով կազմակերպելու համար, ես նկատի ունեմ մինիմալ շեմ սահմանելու պայմաններում եւ պատվովճարի փոփոխության պայմաններում մեզ հանրահայտ է կառավարության որոշման փոփոխություններ եւ կանոնադրության փոփոխություն։ Կանոնադրության փոփոխությունը ես նկատում եմ ակադեմիայի կանոնադրության փոփոխություն։ Ակադեմիայի կանոնադրության փոփոխության համար անհրաժեշտ է ակադեմիայի մասին օրենքի փոփոխություն։ Ակադեմիայի մասին օրենքի փոփոխության տարբերակեր ընդգրկված 2023 թվականի մայիսին ազգային ժողովի կողմից ընդունված գիտական եւ գիտատեխնիկական գործերն օրենքում փոփոխություններ էլ արդեն կատարել մասին օրենքում, բայց ազգային ժողովը դա մերժեց եւ մենք այդ նույն փոփոխությունները ակադեմիայի մասին մայր օրենքում անել, նկատում եմ օրենք ակադեմիայի մասին օրենքը, որը ընդունված է եղել 2000
11 թվականին այդ օրենքի մեջ ենք ընդգրկել եւ օրենքի նախագծը ուղարկել ենք պատկան մարմինին։ Ճիշտ եմ հասկանում, որ դուք ուզում եք ընտրություններ անցկացնելիս արդեն իսկ սահմանացնել են չափանիշները, որոնցով ուզում եք անդամներին ընտրել, բայց այդ չափանիշները սահմանելու համար պետք է փոփոխություններ կատարվեն օրենքում, իսկ այդ օրենքը պետք է ազգային ժողովում վավերացվի։ Մենք գտնում ենք հետեւյալը, որ մենք պետք է ընտրությունը կատարենք չափանիշներով, չափանիշները չափանիշով ընտրություն կատարի համար պետք է կանոնադրություն փոխվի, որի համար պետք է նաև օրենք փոխվի։ Այդ օրենքը, որ ազգային ժողովում հա կետ կար այնտեղ, որտեղ ակադեմիայի առաջարկները կային գիտական եւ գիտատեխնիկական գործունեության մասին օրենքում, այդ օրենքի չընդունվելու պատճառն այն էր, որ ազգային ժողովում ընդդիմադիր խմբակցություններից ասել էին, որ սա այնպիսի փոփոխություն է, որը չենք կարող առաջ տանել այդ օրենքով, եւ քանի որ կա այլ օրենք, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքը, այդ փոփոխությունները պետք է կատարվեն հենց այդ օրենքում, եւ ես ինչքան հիշում եմ, դուք նաեւ փոփոխությունների այդպեսի նախագիծ էիք մշակել, որ հենց մայր օրենքում փոփոխություններ կատարվեն, բայց մյուս կողմից էլ, երբ որ ես նախարարի հետ էի հարցազրույցանում, Տիկին Անդրեասյանին, ինքը ասաց, որ քանի որ հիմա մշակվում է բարձրագույն մշակման փուլում է եւ շուտով կհրապարակվի բարձրագույն կրթության եւ գիտության մասին նոր օրենքը, ենթադրվում է, որ այդ բոլոր կարգավորումները պետք է այդ նոր օրենքով ներգրավվեն։ Հիմա ասում եմ, հասկանում եմ, դուք ներգրաված եք նախ օրենքի մշակման աշխատանքներում եւ արդյոք ձեր առաջարկները, այսինքն այդ բոլորը, որ թվում եք տարիքային շեմի սահմանում, չափանիշների սահմանում, թե ովքեր կարող են ակադեմիայի անդամներ դառնալ, այդ բոլոր փոփոխությունները արդյոք ներկայացրել եք եւ արդյոք դրանք գիտեք տեղեկություն ունեք, թե արդյոք ներառված են օրենքում։ Եկեք ձեր հարցը բաժանեմ մի քանի մասնաբաժներ։ Առաջինը, մենք այդ հարցազրույցը նույնպես կարդացել ենք, մենք տեղեկատվություն չունենք օրենքի աշխատանքային խմբի աշխատանքային խմբի գործառույթներից, մենք ներգրաված չենք այդ աշխատանքներին։ Առաջարկներ չեք ներկայացրել։ Բայց մենք առաջարկներ ներկայացրել ենք Կրթության Գիտության Մշակույթի Սպորտի նախարարություն։ Առաջարկները հետևյալն են, որ առաջարկներով նախատեսվում է կատարել համապատասխան փոփոխություն գիտությունների ազգային ակադեմիայի մասին օրենքում։ Եթե իրանք ուզենան, այդ առաջարկները շատ հեշտ կարող են ներգրավել նաև մշակվող կամ կամ արդեն մշակման փուլում գտնվող բարձրագույն գիտության մասին օրենքի նախագծում։ Մենք ինքներս օրենքի մշակման աշխատանքային խմբի մաս չենք կազմում։ Եվ դրա համար եք որոշել, որ դուք պետք է առանձին գիտությունների ազգային ակադեմիա։ Այո, մենք փաթեթը արդեն ներկայացրել ենք, մնացածը պետք է նայենք, մենք սպասում ենք պատասխան։ Իսկ ընդհանրապես քննարկումների ժամանակ ձեր տպավորությունն ինչպիսին է, կառավարությունը արդյոք համաձայն է ձեզ հետ այն հարցում, որ այդ փոփոխությունները պիտի տեղի ունենան եւ պատրաստակամ է այդ փոփոխություններին հավանություն տալու։ Տեսեք, եթե մենք խնդիրը բաժանենք մի քանի մասերի, նույն ակադեմիական քաղաքի կլաստերին ծերով դա երկար գործընթաց է։ Դարպես գիտության մեջ շատ բարդ է եւ շատ բարդ է կտրուկ փոփոխություններ չեք շահի։ Մենք հիմա քննարկման փուլում ենք, մենք այդ հարցը եւ կառավարություն ենք ներկայացել, ներկայացել ենք ազգային ժողով, նախատեսում ենք ունենք ակադեմիայի անդամ ժողով եզրակացություն, նախատեսում ենք ապագայում նաեւ լայն քննարկում կազմակերպել, ընդ որում կարելի ավելի լայն մասշտաբով քննարկում կազմակերպել, ու մենք հույս ունենք, որ մենք վերջում կգանք այն եզրահանգման, որ եւ Հայաստանի գիտության զարգացման համար էլ դա անհրաժեշտ է, որտեղ եթե դուք շատ կարճ այսպես հատ SWOT անալիզ անենք դրությունները, ընդհանրապես այս կամ այն մոդելի համար կիրառման համար դուք պետք է հաշվի առնեք եւ ձեր բարձրագույն գիտության մակարդակը, ներդաշնակացման հնարավորություն, պետք է հաշվի առնեք տրադիցիաները։ Մեր կարծիքով ակադեմիա Հայաստանի համար այդ բոլոր պարամետրը հաշվի առնելով եւ նաեւ ելի վերադառնամ, եթե փոքրիկ SWOT անալիզ անենք, թե ինչի կբերի արագ փոփոխությունները, դա կբերի փաստորեն մեր վերաբերման մեր գիտական հետազոտությունները, դա պետք է հաշվի առնել, դա կբերի մեր գիտական կազմակերպման ակադեմիական ազատության նկատմամբ խնդրի որոշման եւ լուսման մակարդակի ցածրացման լիքը այսպիսի էլեմենտներ կարող ենք թվարկել, եւ մենք հույս ունենք, որ մեր քննական արդյունքը կանկան եզրակման, որ ակադեմիա պետք է իր կազմը նաեւ ունենա գիտական կազմակերպություններ։ Այդ առաջարկը արդյոք քննարկվում է աշխատանքային խմբերում, քանի որ այս պահին կան 6 աշխատանքային խմբեր, հա, յուրաքանչյուր համալսարանական կամ կլաստերական ուղղության համար մի աշխատանքային խումբ է ձևակերպված, եւ այնտեղ ներառված են այն կազմակերպությունները, որոնք ենթադրյալ պիտի, հա, այս կամ այն կերպ այդ կլաստերներում լինեն։ Գիտությունների ազգային ակադեմիան որպես առանձին կառույց աշխատանքային խմբերում չկա, բայց ակադեմիայի համակարգի ինստիտուտները կան, եւ դուք էլ ընդհանուր ժողովի որոշմամբ կոչ էի կարել, հա, ձեր առաջարկը աշխատանքային խմբերում քննարկել։ Դուք տեղեկություններ ունեք այն մասին, թե արդյոք ձեր տարբերակը քննարկվում է, եւ դրա հանդեպ օրինակ ինչպիսի վերաբերմունք կա տարբեր կողմերի։
տեսեք, դրա իմաստով կարող եմ ասել, որ նախ մենք մեր առաջարկը ներկայացրել ենք բոլոր պատգամավորներին, այդ թվում կրթության գիտության սպորտի նախարարություն և գիտության պետական կոմիտեի։ Կլաստերների աշխատանքային խմբում ներգրավված են գիտական կազմակերպությունների ներկայացուցիչները, ակադեմիան ինչպես համակարգ, ինչպես կառույց, այնտեղ ներգրավված չի։ Բայց եթե հիշում եք, ես գիտեմ, դուք կարդացած կնեք, վստահաբար ընդհանուր ժողովի որոշումներից մեկը ապրիլիսկի տնօրենների խորհրդի ստեղծումն էր ակադեմիայի կազմում, որոնց շրջանակ պետք է մշակվի ընդհանուր մոտեցում, իմ ասած մոտեցումը նաև տնօրենները գիտեն, ակադեմիան բոլորը գիտեն, և ես ուզում եմ ասեմ, որ արդեն իսկ ձևավորել է տնօրենների խորհուրդը, ամսի 30-ին իրենց երկրորդ ընդհանուր ժողովն է այստեղ ակադեմիայում, նպատակը, որ մշակվի մեր բոլորի կողմից ընդունելի և ընդունելի տարբերակ, որը կնպաստի Հայաստանի գիտության զարգացման ապագային, այսպես ասած։ Ընդհանրապես, երբ խոսում ենք ակադեմիայի առաջարկի և դրա համատեքստում գիտության կազմակերպման տարբեր ձևեր ունենալու կարևորության մասին, հա, այսինքն ոչ միայն գլաստերների ներսում համասարանների հետ միացած գիտական կազմակերպություններ, այլ նաև դրա տրամաբանությունից դուրս, եթե մինչև հիմա տպավորությունն այնպիսին էր հայտարարություններից, որ ամբողջ գիտությունը, կառավարությունը պատկերացնում է ակադեմիական համակարգի գլաստերների ներսում, ապա վերջին հարցազրույցի ժամանակ նախարարն ասաց, որ իրենք տեսնում են, որ հնարավոր չէ ամբողջ գիտությունը տեղավորել միայն ակադեմիական քաղաքում և կառավարությունն էլ համաձայն է այն մասով, որ դրանից դուրս պետք է հասկանալ, թե ինչ կազմակերպություններ։ Արդյոք այս մոտեցումը, ինչպես եք վերաբերվում այս մոտեցմանը, որովհետև կարծես թե կառավարությունն էլ ընդունում է, որ այո, լինելու են գլաստերների ներսում գիտական կազմակերպություններ, բայց մենք նաև դրանից դուրս ենք ունենալու։ Բնականաբար մենք այդպիսի մոտեցումը ողջունում ենք և գտնում ենք, որ դա, եթե ինքներդ եք հասկանում, որ դա մեր առաջարկության մեջ տեղավորվում է, և դա իրականում խոսում է գիտական և գիտատեխնիկական գործության բնագավառում դիվերսիֆիկացված մոտեցման առկայության մասին։ Խնդիր կա, որ դու կարող ես լուծել, տեսեք, ես ճիշտ ասած դետալները չեմ ներկայացնում, որ նույն ակադեմիական քաղաքի կլաստերներում նույն դասախոսական աշխատանքի ծանր բեռնվածությունը, արդյոք մարդիկ ֆիզիկապես ժամանակ ունենան իրականացնել և դասախոսական աշխատանք, և դասախոսական զուգահեռ նաև պատշաճ մակարդակի գիտահատական աշխատանքներ, ինչպես ենք լինի կազմակերպա իրավական ձևի առանձնակություն, ասեք ան խնդիրների և իրավական և կազմակերպության շատ մեծ պլաս է, դեպի բաց հարցերը այն բառերի քննարկման են դրված, այսինքն որոշումներ դեռ կայացված չեն և քննարկման։ Այո, եւ հետեւաբար դիկի նախարարը ասաց, որ իրանք նաև այն հնարավորություն ունի, որ ակադեմիական կլաստերներից, ակադեմիական քաղաքի կլաստերից նաև գիտական կազմակերպություն, դա այնիսկ մենք առաջարկում ենք և մեր համար դա ընդունելի տարբերակ է։ Մինչև զրույցը կամփոփենք, մենք խոսեցինք ակադեմիայի առաջարկի այն հատվածի մասին, որտեղ ասվում էր, որ այս տարբերակներով կարող են համագործակցություններ լինել համասարանների բուհերի հետ։ Ես հիշում եմ, երբ որ պարոն Սաղյանը 2021-ին ընտրվեց ակադեմիայի նախագահ, իր առաջարկն էլ այն էր, որ եթե գիշեք, այն ժամանակ էլ խոսակցություններ կային հնարավոր միավորումների մասին, հստակ որոշում չկար, բայց խոսակցություններ կային, և ինքն ասում էր, որ մինչև միավորումների գնալը մենք պետք է փորձենք համագործակցությունը խթանել, համատեղ ինչ-որ պայմանագրեր կնքել, համատեղ հետազոտություններ իրականացնել, էլի այդ բազային ամբիոնների գաղափարը, եւ այդ համագործակցությունների արդյունքում արդեն մեխանիկորեն հստակ կլինի, թե որ ինստիտուտը որ բուհին կարող է միանալ, եւ դա օրինակ կնպաստի նրան, որ ոչ թե մեխանիկական միացումներ լինեն, այլ բնականոն զարգացման արդյունքում։ Ես ուզում եմ հասկանալ, թե ակադեմիան վերջին տարիների ընթացքում նման համագործակցությունների նախաձեռնություններ արել է, և դուք արդյոք գտել եք համագործակցության եզրեր բուհերի հետ, արդյոք այդ համագործակցությունը հնարավոր է, եթե բուհն ու գիտական կազմակերպությունը գործում են իրարից առանձին և միավորված չեն կլաստերի ներսում, որովհետև ի վերջո այդ կլաստերների ձևավորումը նպատակ ունի մոտեցնել իրար երկու իրարից հեռացած ոլորտները, նկատնեմ բարձրագույն կրթությունը և գիտությունը։ Տեսեք, դա այնպես չէ, որ գործընթացը դադարեցված է եղել, կամ ինքը միշտ էլ շարունակական process է։ Ես ուզում եմ շեշտել, որ պետք չի մոռանալ, որ ակադեմիայի կազմում նույնպես կա միջազգային գիտակրթական միջազգային կենտրոն, որը իր բնույթով այնպես է, որ իր բոլոր ամբիոնները գիտական կազմակերպություններ են, և ակադեմիայի անձնակազմի բացի նրանից, որ կան իսկ կարող նաև կոնկրետ օրինակ բերել, կան բազային ամբիոններ, նաև ակադեմիայի աշխատողների
Զգալի մասը ներգրաված է բուհական համակարգում տասահոսական կորստենության մեջ, որպես հայտուն օրինակ վերցրեք նաև հնագիտության և ազգագրության ինստիտուտը, ինչպես ինտեգրված համալսարանի կորսարության մեջ։ Այսինքն այդ փոխգործակցությունը սկսած ուսանողներին տասահոսություն կարդալուց, սկսած համատեղ ծրագրեր իրականացնելուց, նույն բազային ամբյունը հիմնադրելուց, դա պետք է և արվում է, բայց մենք դա այնպես չէ, որ այդ ուղղությամբ աշխատանքները կատարվում են, կատարում են կազմակերպության մակարդակ և մակարդակների վրա, և ես կարող եմ նույնիսկ թարմ օրինակներ բերել, որ այդպիսի ամբյուններ բացվել են, նոր ծրագրեր, նոր ամբյուններ։ Մենք այդ օրինակը ցույց ենք տալիս որպես համագործակցություն, բազային ամբյունները դա հին երկարամյա պատմություն ունեցող կազմակերպություններ, կազմակերպման ձև է։ Այդ իմաստը կայանում է, որ ուսանողը ներգրաված է լինում գիտական կոնկրետ հետազոտությունների մեջ, այսինքն իր դասախոսական կազմին ավելին նաև առաջատար գիտնականները, և այդ գործարույթն իրականացվում է։ Մյուս ասպեկտը համագործակցության, եթե դուք վերցնեք գիտության պետական կոմիտեի կողմից հայտարարած մրցույթը, ապա մրցույթները եկեք թվերի լեզով չասենք, բայց մեծամասնության մեջ երևի ներգրաված են ուսանողներ կամ ասպիրանտներ կամ դասախոսներ բուհական համակարգից նույնպես։ Հայաստանի գիտական և գիտակրթական համակարգը իր մասշտաբով այնպիսին է, որ մենք համագործակցելու, մենք բոլորս իրար գիտենք և բավականաչափ փոքր է, և բոլորը իրար հետ փոխշահավետ համագործակցում են հետազոտական ծրագրերին։ Մյուս օրինակը դա միջազգային գետատեխնիկական կենտրոնի ծրագրերն է, որ նույնպես արվում է։ Ես կուզենայի մի քանի նախաձեռնության մասին խոսել, որ մենք երկու տարի ընթացում մշակել ներդրել ենք ակադեմիան, որոնք ունեն շատ կարևոր նշանակություն։ Առաջինը, մենք 2022 թվականին ընդունեցինք ակադեմիայի զարգացման 22-26 թվականի ռազմավարություն, որի հիման վրա գիտական կազմակերպը մշակեցին իրենց ռազմավարությունները։ Ակադեմիայում ստեղծվեց և գործում է ընդհանրապես գիտության բնագավառ և գիտության ազգային ակադեմիան վերաբերող հարցերի քննարկման բաց հարթակ, որին մասնակցում են գիտական կազմակերպությունների տնօրինները, ակտիվ գիտնականները։ Մենք ստեղծել ենք գիտական խոշորամասշտաբ, գիտական, գիտատեխնիկական, խոշորամասշտաբ ծրագրերի, այդվում նաև հատուկ գիտական ծրագրերի մշակման մեխանիզմներ, քննարկել ենք կոնկրետ ներդրումային ծրագրեր, երկուսը ներկայացվել են կառավարություն, դրանցից մեկը հիմա քննարկման փուլում է, կոչվում է նախակլինիկական և տրանսլյացիոն հետազոտության գիտափորձական կենտրոն կլաստերի ստեղծում ծրագիրը։ Մենք հատուկ գիտաստական և փորձակոստրուկտուրական աշխատանքների ընտրման մեխանիզմ ենք մշակել, ընտրել ենք 12 աշխատանք, որոնք քննարկել ենք պատկան մարմինների հետ, 12-ից 6-ն ենք ընտրել, 2-ը ներկայացրել ենք պատկան մարմիններին։ Մենք ձևավորել ենք ակադեմիայի կազմում մասնագիտական պրոբլեմային խորհուրդներ, որոնց իմաստը կայանում է առկա իրենց ոլորտում առկա խնդիրների, նախնդիրների քննարկումը, գիտական փորձակնության կազմակերպումը և պետական մարմիններին գերատեսչությունն գիտական հիմնավորված առաջարկների ներկայացումը։ Ակադեմիայի կազմում ստեղծված այդպիսի 7 խորհուրդներ կան, որոնց, եթե պետակի ես կարող նույնիսկ անունը թվարկել, այդ խորհուրդները ներդրում են հիմնարձերի պրոբլեմային խորհուրդներ, հատուկ նշանակության հիմնախնդիրների պրոբլեմային խորհուրդներ, սեսմաբանության, սեսմակային շինարարության, բնական և տեխնացի նախատների պրոբլեմային խորհուրդը, կենսաբազմազանության կենսաանվտանգության պրոբլեմային խորհուրդը, տերմինաբանության պրոբլեմային խորհուրդը, պատմագիտության և մշակութաբանության պրոբլեմային խորհուրդը և վերջինը ենթակառուցվում զարգացման հիմնախնդրների պրոբլեմային խորհուրդը։ Պրոբլեմային խորհուրդի մասին տեղեկատվությունը տրամադրվել է բոլոր պետական մարմիններին և սպասում ենք առաջարկներին քննարկման համար, դրանց զուգահեռ խորհուրդը իրենք են կազմակերպում անդրեության հետաքրքրող և դրա համար կարևոր հարցերի քննարկումները։ Մենք մի քանի անգամ մշակել ենք ակադեմիայի կանոնադրության և գիտության ազգային ակադեմիայի մասնորոգի մեջ փոփոխություն և փաթեթ ներկայացրել պատկան մարմիններին։ 2023 թվականին սահմանվել է ակադեմիայի մրցանակը։ Մրցանակը տրվում է 5 բնագավառում՝ ֆիզիկա, մաթեմատիկա և տեխնիկական գիտություն 2 մրցանակ, քիմիայի երկրի մասին գիտություն և կենսաբանության բնագավառում 2 մրցանակ, հասարակական և ընդհանուր գիտության ոլորտում 1 մրցանակ։ Առաջին մրցանակաբաշխումն արդեն իսկ կայացել և այս տարի տարեկան ընթանում ժամանակ հանձնվեցին մրցանակները։ Մենք մշակել ենք ակադեմիայի բարեփոխումների ծրագիրը, ներկայացրել ենք կառավարության պատկան մարմիններին։ Սա ակադեմիայի նախաձեռնության մասին, բայց մի քանի խնդիր կուզեի թվարկել, որոնք մեր կարծիքով մենք հիմա պետք է ակտիվորեն մասնակցենք, որոնք շատ կարևոր նշանակություն ունեն Հայաստանի գիտության զարգացման ապագայի համար։ Դրանցից մեկը, ինչպես գիտեք, կառավարության միջոցառումների ծրագրով նախատեսվում է գիտության ռազմավարության մշակումը։ Լավ կներ, որ մեր կարծիքով մենք գիտության ռազմավարությունը փոխկապակցեցինք նաև տեխնոլոգիայի և ինովացիայի հետ։
Երկրորդը մասնակցել է գիտության ռազմավարության մշակման ակադեմիայում։ Պետք է այս տարի մշակվի։ Կարծես թե գիտության ռազմավարությունը կար արդեն մշակված, պարզապես փոփոխություններ էին արվում, որ առաջիկայում սպասում է պետք է հրապարակվի։ Դուք որևէ ձևով մշակման գործընթացում ներգրավված չենք։ Երկրորդը մենք կարևորում ենք, տեսեք, երևի թե Հայաստանի գիտության առթիվ ծառացած ամենակարևոր խնդիրը գիտական կադրերի խնդիրն է։ Գուցե իմաստ ունի առանձին մշակել գիտական կադրերի զարգացման ծրագիր։ Եվ այս կոնտեքստում պետք է գոյություն ունեցող գիտական կադրերի վերարտադրության մեխանիզմները լրացնել նորերով։ Օրինակ, մեր կարծիքով ճիշտ է, որ մենք գիտության ազգային ակադեմիայում ձևավորենք ասպիրանտական դպրոց կամ PhD school նոր խաղի կանոններով, որի գործնական արդյունքում կարող ենք ընտրել այն մարդկանց, որոնք նախատեսում են իրենց ապագան գիտության ոլորտում։ Կարծես ակադեմիական քաղաք ծրագիրը հենց այդ կադրերի խնդիրը փորձում է լուծել երիտասարդների համար գրավիչ միջավայր ստեղծել։ Այո, համաձայն եմ, բայց մի կոնկրետ ռեցեպտ լուծման համար գոյություն չունի, եւ երկրորդ ակադեմ քաղաքի ժամանակացույցը որ նայեք, եւ մեր գիտական կադրերի տարիքային բախշումը որ նայեք, մենք առանձնապես շատ ժամանակ չունենք սպասելու, մենք պետք է շատ հարցեր հրատապ լուծենք։ Մյուս հարցը, որի մասին ես կուզենայի ձեր ուշադրությունը հավերժել, դա գիտության և տեխնիկայի զարգացման գերակայությունը որոշումն է, որը պետք է այս մասին այս տարի որոշում կարծեմ պետք է ընդունվի։ Կառավարությունը կարծես ունի գերակայություններ այդ մասին բարբերաբար խոսվում է։ Խոսում են այդ մասին, բայց դա պետք է սահմանվի ըստ կառավարության կողմից հաստատված գիտության և տեխնիկայի զարգացման գերակայության չափանիշներ, որ մենք սա նույնպես շատ են կարևորում։ Մյուսը, մենք կարևորում ենք, որ պետք է մշակվի գիտական ինքնակառուցության զարգացման ազգային ծրագիր, և գուցե թե իմաստ ունի այդ ծրագիրը նպատակ ունենալ այդ ծրագրով մտնել եվրոպական հետազոտական ենթակառուցվածքների շարքում։ Այսինքն ավելի մեծ ենթակառուցվածքներ ունենալ Հայաստանում։ Ես նկատում եմ ենք ազգային ծրագիրը ընդհանրապես գիտական կազմակերպությունների ենթակառուցվածքների զարգացման։ Հիմա ամեն մի կազմակերպություն իր համար է զարգացնում, և գոյություն ունի եվրոպական հետազոտական տարածքում գիտական ենթակառուցվածքը, մենք կարող ենք ունենալ ազգային ծրագիր, իմանալով որ կազմակերպությունը ինչ են կարողում, ինչ նպատակ են հետապնդում, ինչ կադրերն ապահովվածություն ունի։ Եվ ծառայեն սարքերը, օրինակ, բոլորին միտեղ ունենա ենթակառուցվածքներ։ Կարծես այդ ուղությամբ գնում է կառավարությունը, եւ իրենք էլ ավելի կողմնակից են հենց այդ մոտեցմանը։ Ավելի լավ դանել ծրագրային մոտեցման շրջանակներում, երբ որ հայ կարուն սկզբից ցտակի ուսած կլինեն։ Մենք շատ ենք կարևորում նաեւ գիտական կազմակերպությունների գնահատման նախաձեռնությունը, որին մենք պետք է իմ կարծիքով նույնպես պետք է մասնակցի։ Այս նախաձեռնությունը նշանակությամբ շատ մեծ ազդեցություն կարող ունենալ գիտության բնագավառի համար, և լավ կլինի, որ ինքը ընդունվի գիտական անհատության հետ լայն քննարկման արդյունքում։ Դա կատարողականի հիմա վրա ֆինանսավորվի գիտական։ Այո, իդեան դա պետք է լինի։ Մյուս խնդիրը, որի վրա ես կուզեի առաջանալ, դա պետք է մշակել պետական գիտական պատվերի ձևավորման մեխանիզմներ։ Այսինքն համատեղել պետական կառավարման աշխատողների ջանքերը կարիքների ուսումնասիրության տեսակետից, և գիտնականների ջանքերը պետական պատվերի ձևակերպման, ապագայում նաև մրցույթի հայտարարման և այդ մրցույթի մասնակցության տեսակետից։ Կուզենայի այստեղ նաև նշել, որ մեր կարծիքով նպատակահարմար է մշակել վերներդնել տնտեսվարող սուբյեկտների կողմից գիտական գործունեության ֆինանսավորման խրախուսման մեխանիզմը նույնպես։ Կառավարությունը խրախուսի տնտեսվարող սուբյեկտներին խրախուսի գիտական գործունեության ֆինանսավորման տեսակետից։ Անփոփելով, սպասում ենք բարձրագույն կրթության և գիտության մասին վերջնական դրամշակված օրենքի նախագծի հրապարակմանը, և ենթադրվում է, որ շատ հարցերի պատասխաններ հենց այս օրենքով արդեն տրվելու են։ Դուք ակնկալում եք, որ այդ օրենքում պիտի ձևակերպված լինի, որ ակադեմիան իր կազմում ներառում է, հա, նաև գիտական կազմակերպությունները։ Եթե չլինի նման ձևակերպում, ու եթե ամեն դեպքում կառավարությունը գնա այն ճանապարհով, որ ակադեմիան իր գործունեությունը որպես ավելի շատ ակադեմիական հանրույթ է շարունակելու և խորհրդատվական մարմին, ինչպեսին կլինի ակադեմիայի վերաբերմունքը այսպիսի զարգացման դեպքում։ Տեսեք, եթե մենք նայենք ինչպեսի սցենարներ կարող են զարգանալ, առաջին սցենարը, որ կլինի ձևակերպում, որ պետք է ակադեմիան որպես կազմակերպություն միավորող համակարգ շարունակի մնալ, մենք պետք է ակադեմիան արագ բարեփոխենք, երկրորդ դեպքում էլ պետք է հստակ սահմանվի ակադեմիայի գործառույթները։ Որտեվ եթե մենք ակադեմիան ընկալում ենք որպես գիտական ներուժի համակարգող զարգացման, պետք է հստակ սահմանվի գործառույթները։ Դա գործառույթները որ դաշտում են, փորձագիտական գործառույթներ են, դա հայկական, Հայաստանի գիտական մտքի կրիստալիզացիայի կենտրոնն է, ամենից դեպի դեպքում որոշվել է գործառույթներով։ Բայց ես հույս ունեմ, որ քննարկումների ժամանակ մենք կանկան եզրահանգմանը, որ Հայաստանի գիտության
զարգացման, տեսեք, մեր նպատակը գիտելիքային տնտեսություն հասարակություն ստեղծելն է։ Դրա համար մեզ պետք է շարունակել ապահովել գիտության զարգացման ընթացքը եւ չկորցնել 80 տարի ընթացքում ձեռբերված այն տրադիցիաները, որոնք պետք է զարգացնել եւ որոնց մեզ աշխարհում ճանաչում են։ Այդ իմաստով երևի ճիշտ է գիտության ոլորտի բնագավառում կազմակերպման տեսակետից դիվերսիֆիկացած մոտեցման կիրառումն է, մնացածը ժամանակի քննությունը ցույց կտա, որ մոդելը ինչքան արդյունավետ աշխատում է։ Ես ճիշտ ասած թվերի դաշտից օրինակներ չբերեցի, շատ ցայտուն եւ փայլուն օրինակ կա ֆրանսիական եւ գերմանական օրինակները։ Ինչեմ ես այս օրինակները կարեւորում, նկատում եմ ֆրանսական սենարիոս եւ գերմանական մաքսպլուանկ օբշեստվոլ, որտեւ մենք փաստորեն այդ համակարգի ժառանգորդներ ենք եւ շատ բաներ աշխարհում, շատ բաներով աշխարհում մեզ ճանաչում են իմենա հատկապես այդ տեսանկյունից եւ դրա համար գիտությունը եւ գիտության զարգացման ընթացքը կշահի, իսկ դրա հիմնական նպատակը գիտելիքային եւ հասարակություն եւ տնտեսություն ունենալ է։ Շնորհակալ եմ շատ ձեզ համար։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ ես Գիտությունների ազգային ակադեմիայում եմ եւ զրուցում եի ակադեմիայի նախագահի Գիտության եւ տեխնոլոգիաների գծով տեղակալ Վարդան Սահակյանի հետ։